چلو سچی آسک Իսկեց սահմանային դեպքերից հետո ասենք, չգիտեմ, ժողովրդի մոտ հոգեբանությունը ինչ-որ ձևով փոխվեց, ինչ չէ, ասենք բոլորս էլ նախին Այդ կամավորների շարքում, որ կամավորները որ գնացին, դուք էլ եք գնացել, հա։ Ոնց էին զինվորները, լավ էին, դուխով էին։ Որ դուք հստամ դուխով են։ Մեր զինվորները կամ ինչ նա Օբամայի պետից քրեն, կատ դից քրեն։ Մի բան հարցնեմ, էլի ասենք Հայաստանում շատ հաճախ ասում են, որ Ղարաբաղում տրամադրությունները նենց է, որ կուզեն Ռուսաստանին միանան, չգիտեմ ինչ, իսկապես տենց բան կա, թե չէ։ Չկա տենց բան, Զորի Բալայանն էլ նամակ էր գրում, չգիտեմ ինչ։ Զորի Բալայանը։ Որսկի որ մեզ մոտ ուղարկ եմ եսին, ուզեր չէլա, որպիսի Ղարաբաղ դիսի Ռուսաստանի կազմիս, սաղ մեր ժողորդը դեմ եմ, այսինքն տես տրամադրություններ չկան ստեղ։ Չէ, մար Հայաստանը փողնության Ես ապակամ բոլ։